Normal çi. Բայց պատճառն էլ գիտեք ինչի նորմալ չէ, էլի ամեն ինչ արել ենք որ դառնա մի վարքյան գյուղացին չեք բերում մտնել քաղաքականություն։ Չէ։ Խոսացիք, ասեցիք, լսի էլի։ Լսում եմ։ Հա։ Ամբողջ հարցը առաջացել է նրանից, որ խոշոր մթերոններից մեկը այստեղ չի մտել։ Գիտեք։ Լավ գիտեք։ Նոյ կոնյակ գործը չի մտել։ Ասենք դրա մասին մեր պայմանագիրն էլ ընդդեմ։ Դրա մասին տեղեկատվությունը, ասենք վերջի պահին է բարձր, որ իրանք որոշել են չմթերը։ Հիմա թե ինչի ինքը չի մթերում, դա հարցը մի կողմն է։ Մենք չենք կարող պարտադրենք, որ ինչ-որ մեկը գա մթերի, էլի։ Հիմա իր սեփական գործառնն է, իր սեփական որոշումն է։ Հիմա մենք ասենք այդ իրենք սովորաբար տարեկան 20-25,000 տոննա են մթերում, արդեն մոտավորապես 10,000-ը տարբեր տեղ տեղավորել ենք։ Մնացել է 10-12,000-ի հարց։ Շատ արդեն։ 5 անգամ շատ արդեն։ Չէ, ասենք հիմա Պրոշյանը գիտենք ինչքան է մթերում։ Շատ ճիշտ է։ Գիտեք, շատ վատ վիճակ է Պրոշյանի, չէ՞։ Մարամասենը գիտեմ, հա։ Սկի կարող են ասել իջան։ Կարող ենք ասել ի՞նչ ձևով է ընդունել, եթե ասում եք գիտեք։ Նա դասեք մենք էլ իմանանք, էլի ձեր իմացածը։ Ո՞նդա պետք է։ Եթե չի կարող մենք ապացուցել ունենք, եթե չի կարող ասել։ Որի՞ս ձև են մթերում։ Մենք այդ ձևի տանենք մթերենք։ Մեզ ուղարկը մեկը տեղ։ Լավ, դուք ասեք ինքը մթերում, միացկասեք ինքը ինքը մթերում։ Դուք միացկասեք ինքը ինքը մթերում։ Խալ տվյալներն են ասել, չէ՞։ Լավ, միացուցեք ինքը ինքը։ Facebook-ով են գրել, բան եւ այլն, մենք այդ հարցերը զբաղ։ Դե խնդրած կլեմ, միա դուք ասեք ինքը ձևա ինքը մթերում, որ գիտեք։ Հիմա եթե ասեմ ինքը ինչ ասած։ Մեկ շաբաթ, մի շաբաթ առաջ այդ ձևը։ Մենք ինչ կառավարությունից խնդրում ենք, որ օր առաջ մեծ աբյոմով մթերում կատարվի։ Որտեւ խաղը վազի վրա փչանում։ Ասեք ոնց է։ Փչանում է, ասեք, էլի։ Բաբայան Մարտին։ Հա, Մարտին ջան։ Հիմա իմ տեղակալը այսօր համ Վայոցորումը, համ Արատումը, համ Արմավիրումը վերջնական կորոշենք։ Խնդիրներ կա Արարատյան դաշտը վայրում համերը լուծածա, չեմ ասում ամբողջությամբ։ Համերը լուծածա, Արմավիրում սկզբից չկար, հետո պարզվեց որ կա։ Վայոցորում էլ կա։ Հիմա այդ դրանց վերաբերյալ ընդհանուր առաջարկ, այս երկուը կանի, ամեն ինչ կանենք, որ ձեր խաղը չմնա վազի վրա։ Չէ, դե գիտեմ, բայց ասենք հիմա կներեք 1000 անգամ ներողություն, իսկ հնարավոր չէ սեպտեմբերի 1-ից մտածեիք այս մասին։ Չէ, նայ, ես ասեմ։ Տարին 15 օրով առաջա։ Պարոն Նախարար ջան, ես ասեմ Մարտուն ջան, ես հիմա այնպես կմտածեմ, մենք հիմա այնպես կմտածենք հիմա, որ մյուս տարի դուք էլ պրոբլեմ չունենաք։ Այս տարի ծեջ չէ, էլի։ Չէ, չէ։ Արդեն եղել է, ցավը ճան։ Ես պարոն Նախարար, արդեն եղել է, եկեք գնանք Շենավան գյուղ, մենակ Շենավան չէ։ Արմավիրի մարզ, Արմավիրի մարզ։ Պրոստո մի քիչ չկարողացանք, էլի, այդ պահին անենք։ Մեր կուճուտ քաղենք հետներս բերենք, որ արդեն ինքը ցմքել։ Ինչի՞ մարզ։ Չամի չտա։ Ինչի՞ մարզ։ Նախ որ ջուր չկար ջրեինք։ Ջրային տեսունը ջուրը փակել է, ջուրը, ջուրը մի կողմ, ջուրը մի կողմ։ Ինչի՞ մարեն փակել։ Գոնե ջրեինք չի փակել այդ, ի՞նչ անենք, ասեք։ Հիմա որ տանենք Արմավիր, տանենք Արմավիր։ Պրոշյան եթե տանենք, երկու օր էլ կկանգնի ասեմ, գեգակ ասի, հեչ է եղել խաղը, թթվել է, էս է եղել, այն է եղել։ 100 դրամով կհանձնես, 100 դրամով հանձնում ես այդ ընդհանուրը չի փչացը, բայց 100 դրամով հանձնում ես, հա։ Հասկանում եմ։ Մեկ շաբաթ առաջ, մի շաբաթ առաջ 115 դրամ էր։ Ես պիկ մոմենտին Արմավիրի զավոդը 3 օր քաղցրել։ Պրոշյանը։ Պրոշյանը, չէ՞։ Չէ՞ դուք։ Իսկա հա։ 350 մեքենա նկարել են։ Հիմա 3 հիմա էլ էլ չի հայացա։ Պարոն Նախարարյան, այս երկիրը դարձերա քաշնազարի երկիրը։ Յադեք դեստացեք, յադեք դեննան։ Իսկ ինչի՞ չէ գուտում պարոն Սարուկյանը։ Ասում են չէ, բազում են գործարանի դռները, տղա ջան։ Եթե չեն ուզում քաշնազարի երկիրը։ Գնացը խնդրել են իրան բացի։ Հա։ Չի բացի։ Չի բացի, չէ։ Բայց պատճառը ո՞րն է։ Դե իր ասում։ Եթե դուք չեն բացը, Վրաստանի տամոշնի բացեք, թող վրացի գան տանը։ Թող գան տանը։ Թողեմիս գործարանը սնկանա։ Ավելի լավ չի։ Բացերը հանեք, թող վրացի տանը։ Տամոշան բացա։ Բացա, բայց դու չեք։ Բացերը հանեք։ Այդ մարդը գալիս է 1 տոննայի մարիշկան, որ առնումա կրկնակին էլ
մարկային ամուսան որ տանը ոչ չկա որտեղ էս գիտեք գիտեք որ ասում ենք էլ դուք ոնց ասում եք մենք գիտենք այդ մապը ինչ հարցը վրաստան թափենք ական թողում են տամոժնի որ հայ անցնի հայս թումը հա այս թումը ես ակում եք դից քինը ինչ կան տամոժնի ինչ կան դուք եթե այս խնդիր կա ես կլուծեմ Պարոն Քերոբյան, այդ փոքր ծառուտները մինչև դեկտեմբեր ես մեր խաղը 20-30 հազար տոննա չեն կարա մտնել։ Մինչև պարոն Ծառուկյանի գործարանը չբացվի, այդ բոլորը մի խաղը կմնա վազերի վրա։ Բոլորը կմնա վազերի վրա, պարոն Տախարան։ Ժողովուրդը շատ վատ վիճակի մեջ կընկնի։ Ժողովուրդը սպասի գնան պարոն Ծառուկյանի խնդրի հետ լրագրողների առաջ ասում եմ, լրագրողներ դասին։ Ես էլ մեր նախարարը։ Եթե խաղը մնաց վազերի վրա չմտերով կառավարությունը մեզ փոխադուցի։ Ոչ, ես 7 միլիոն ներդրում եմ արե։ Իմ 7 միլիոնը կտակ։ Մարդու ջան, մի գորա էլի։ Ոնց գորան տես։ Երրորդ տարգի հաշվանդամ եմ ես, հող եմ մշակում, կառավարությունը չի կարի ինձ թոշակ տալ։ Իմ պարտադիր դեղերը 30,000-ից ավելում է։ Իմ թոշակը 30,000 է, տղա ջան։ Ես հող եմ մշակում, որ իմ ընտանիքի հարցերը լուծեմ։ Ես ուրի մտանիքի հարցերը ո՞վ պիտի լուծի։ Կառավարությունը ի վիճակի չի, դուք ի վիճակի չեք։ Ես դրա համար հող եմ մշակում ես արիքից։ Ես ասեմ, մենք շատ գործիքներ ենք բան արել, օգտագործել, որպիսի մթերողները կարող են ինչքան ավելի շատ մթեր են։ Օրինակ ահատոս վարկեր, օրինակ պետական երաշխիքներ, օրինակ շատ բան է։ Հողտվել եք իրան ժողովրդի ոչ մի գործ։ Եթե դուք 100% վարկ եք տվել։ Էդի ճիշտ է։ Դու տես փոշեն ճիշտ է, ասես քո կոնյակի համար ինքը քո խաղի համար իրենք վճարում են, չէ՞։ Չէ, չեմ վճարում։ Ես հանգնելով ես պայմանագիր ունեմ արմավիրում։ Պայմանագիր ունեմ, պայմանագիրի մեջ է գրած 273 օրում ձեզ գումարը վերադարձնել։ Փաստացի երբ է տալիս։ 273 օրում։ Դա կազմ։ Ոչ, եթե պայմանագրի մեջ դες գրած է, մինչև հիմա որ հանձնել են չեն տվել, ո՞րն է։ Ես գիտեմ, որ իրանք հոկտեմբերի 1-ից վճարել են։ Ես ասում եմ պայմանագրի մեջ է դա գրած։ Հաստատ է գրած, մինչև 273 օր, չէ՞։ Պայմանագիրը մարտի կանոնն չի քեն տալի որ տանը խաղը։ Ես կես տալի։ Պայմանագրի դրով հարցնամ, էլի պարոն նախարար, ամս արտավ ասա։ Ուրեմն դուք որ ասում եք, այս տոն կանգնեք, որ ասեք, որ մինչև հոկտեմբեր պիտի վճարվի, ճիշտ է։ Հոկտեմբերի 1-ից։ Հոկտեմբերի 1-ից, լավ։ Հիմա ենթադրենք դուք վարկը տրամադրել եք, ոնց որ ձեր տեղակալում ես տեղեկացրեց, վարկը տրամադրել եք, որ իրանք պիտի վճարեն ես։ Հիմա ասես մի հատ հարց, այսքան ժողովուրդը տանում հազմա, ենթադրենք ձեր ասած պրոշյան։ Ու գալիս է ձեր ասած հոկտեմբերի 1-ը, ու գումարները չի վճարվում։ Հիմա ասես հարց, չէ՞ կներեք ասեմ, կարա լինի։ Ոսկին մենք ամեն ինչ կարողանանք ներեք, էլի ժողովուրդ ջան։ Մեր ձեռը գոյություն ունի փաստաթուղթ, այդ փաստաթուղթը տվենք մենք կարող մեր իրավունքները պաշտպանենք, ճիշտ է։ Այսինքն դատի տալու միջոցը ես տեսանկյուն ունեմ ասում։ Եթե ես այսօր տանեմ դատի տան, բանը թղթի մեջ գրած է 270 օր, այսինքն ես այդ դատը պալյուգոմ ու չեմ շահելու, պարոն նախարար։ Համաձայն եք ինձ։ Մենք ասում ենք Ռոշյանին, Մյուսենին, ասում ենք մենք կարողացան ձեզ թույլ տալիս, որ դուք գնաք 100% վարկվեցի։ Ճիշտ է, մենք սուբսիդավորում ենք, բայց պայմանով, որ այդ գումարը որ դու վերցրեցիր, վճարել ես գյուղացիներին, վճարել ես ֆերմերներին, այսինքն բանկը այդ փողը չի թողնի այդտեղ գնա, բացի ֆերմերներից, բացի այդ ստացված պայմաններից։ Հիմա բոլոր մթերողները այդ վարկերը վերցնելու պրոցեսի մեջ են։ Այդտեղ պետությունն է օգնել, որ եթե ինչ-որ մթերողներ կան, որ գրավ չունեն, պետությունը պետական երաշխիք է տալիս, որ մթերող կազմակերպությունը կարողանա մեծ գումար վերցնի ու բոլորին ինչքան ավելի շատ փող տա։ Այդ մեր շարից է դուք ասիքի։ Ես ամ գյուղատես եմ նախանեմ, ամ էկոնոմիկա է։ Ինչքան շուտ ձեր փող ընկնի, այդքան դուք շուտ կծածկեք։ Պարոն նախարար ջան, լրիվ ճիշտ ասիք, բայց մենք էլ տեսանք։ Մի րոպե, պարոն նախարար։ Հազարական ներողություն։ Իմ թորը ժողովի ինստիտուտ ընդունվե 600,000 տի վարձույթը։ Ո՞նց ուտես։ Իրեք օր ժամանակ են տվել։ Մինչև դրան անդրադառնալ։ Ասեք, մինչև դրան անդրադառնալ, ժողովուրդ ջան։ Եթե ես մի շուտ իմ խաղը հանձնա տանալու։
Ոնց պիտի մուծենք։ Իմ երազանք իմ տորը ժողի սուտան դու չեմ կարող վարձել։ Ես ասում եմ։ Ողոջան հարցը սխալ է դու։ Ողոջան։ Ոչ ինչ, հարցը չի։ Ինչի՞ տորը մտա դու։ Խաղա։ Խաղա։ Եկուս մի շոր վարչապետ է դառնա, քելած երեխա է։ Ես մեջ եմ։ Ես գիտեմ որ։ Պետք է երկիրը քրկե։ Բարոն ախարաջ, ես շատ լավ եմ հասկանում իմ հարցը ու տեսանկյունը։ Նայեք, եթե դուք տրամադրում եք, մենք ոչ մեկից չենք ասում դուք չեք տրամադրում։ Մեր պայմանագրում, այսինքն ձեր մեջ, ձեր եւ կոնկրետ խաղողը